Դե մեկը փող չունի, մեկը սերմացու չունի, հնարավորություն չունի, չեմ անեմ ես։ Ով գիտի։ Ամենքը մի պակսոտին ունեն, մի մեկը ունի ցանում, են մեկն էլ չունի, չի ցանում։ Պետությունն էլ ոչ բոլորին ա օգնում։ Դե սերմացուն տա էժան գներով, ասենք։ Իր որ վառելիքը տա, պարարտանյութը տա էժան գներով։ Այդ ձևի օգնել, ոչ թե ձրի տա, այլ մի քիչ էժան գներով տա։ Դե ամեն տարի թանկանում էլի։ Փոխանակ էժանանա, այլ թանկանում ա։ Դե միշտ էլ գեղացին պասիվ ա, դե գեղացին հիմի մեկը գիր չգիտի, մեկը տառ չգիտի, մեկը դպրոց չի գնացել, ում գրի, ոնց իմանա, ինչ անի, կամ կարգ ու կանոն գիտի, մեկը տելևիզի գրական խոսում են, գեղացի ինձ համար նստած ինձ ինչ ասեմ։ Գալտեն գրվել, օրինակ, համայնքապետարանը հաղորդում տա, ասի, պետությունը սերմացու ա տալի, եկեք, ում ինչքան ա պետք է, նշեն, գրեն, ստանան։